Հայաստանում Ռուսաստանի դեսպանը խուսափեց պատասխանել հարցին, արդյոք Ռուսաստանը կկատարի իր դաշնակցային պարտավորությունները եւ կկանգնի Հայաստանի կողքին, եթե հայ-ադրբեջանական ներկայիս բախումները ընդլայնվեն եւ պատերազմ սկսվի։ Այսօր ազատության հարցին ի պատասխան դեսպան Իվան Վալինկինը միայն ասաց, որ Ղարաբաղյան հակամարտությունը պետք է կարգավորվի խաղաղ ճանապարհով եւ որ տեղի ունեցածը խորը մտահոգություն է առաջացնում Մոսկվայում։ Конечно, это вызывает большую озабоченность. Տեղի ունեցածը խորը մտահոգություն է առաջացնում։ Խնդիրը չի կարելի լուծել ռազմական ճանապարհով, այլ պետք է լուծել միայն խաղաղ ճանապարհով։ Ուստի մենք կողմնակից ենք, որպեսզի հնարավորինս արագ զինադադար հաստատվի, կրակը դադարեցվի եւ կողմերը հետ քաշեն իրենց զորամիավորումները։ Торно развели свои подразделения. Россия как бы союзница Армении, что вы можете сказать по этому поводу? Я еще раз повторяю, мы придерживаемся того, что вопрос должен быть решен исключительно мирными средствами. Լսեցիք, ազատության այն հարցին, թե Ռուսաստանը Հայաստանի դաշնակիցն է, ինչ կարող եք ասել այս կապակցությամբ, դեսպանը միայն ասաց, կրկնվեմ, մենք այն դիրքորոշմանն ենք, որ հարցը պետք է լուծվի միայն խաղաղ միջոցներով. Իսկ եթե ծագեն լայնածավալ ռազմական գործողություններ, ինչպես Ռուսաստանը կարձագանքի, կրկին դիմեցինք Իվան Վոլինկինին. Я думаю, до этого дела не дойдет. Գիտեք, կարծում եմ գործը դրան չի հասնի, ասաց նա։ Ռուսաստանի դեսպանը խոսեց նաև Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության մասին։ Ну это, в общем-то, новостью назвать нельзя, что всё идёт как бы своим чередом. Սա չի էլ կարելի նորություն անվանել, որ ամեն ինչ իր հունով է ընթանում, ամեն ինչ կիրականանա, ամեն ինչ կլինի ինչպես հարկն է եւ Հայաստանը կդառնա Եվրասիական միության լիիրավանդամ։ Armenia станет полноправным членом Евразийского союза. Ազատության հարցին, թե երբ կստորագրվի Եվրասիական միությանը Հայաստանի անդամակցության պայմանագիրը, եւ օրինակ Ղազախստանի արտգործնախարարը նշել է հոկտեմբեր ամսվա մասին, Ոլինկինը արձագանքեց. Я думаю, что возможно и раньше. Կարծում եմ հնարավոր է ավելի շուտ ստորագրվի։